Վեա պարտեր, հարգարժան պատգամավորներ, հարգելի հյուրեր, մեկ անգամ ևս շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, Ծառուկյան կուսակցությունների դաշինքին, Ելք կուսակցությունների դաշինքին և Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությանը ազատ թափանցիկ և բարձր գնահատականի արժանացած ընտրությունների միջոցով Հայաստանի Հանրապետության գալիք 5 տարիների համար քաղաքական պատասխանատվության բաժին ստանձնելու համար։ Շնորհավորում եմ 6-րդ գումարման ազգային ժողովի բոլոր պատգամավորներին և մաղթում բեղուն աշխատանք։ 2 տարի առաջ, երբ հաստատվում էր Հայաստանի Հանրապետության սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը, ես հավատում էի, որ մոտ ապագայում մենք մտնելու ենք բեկումնային մի ժամանակաշրջան, որն իր բնույթով լինելու է խոստումնալից, բայց նաև պատասխանատու։ Այսօր եկել է այդ օրը, և ես շնորհավորում եմ բոլորիս այդ արդիվ։ Իսկ ձեզ, հարգելի պատգամավորներ, շնորհավորում եմ կրկնակի, քանի որ այս կարևոր շրջափուլում դուք եք պետական կառավարման նոր կարգի կայացման ուղղությամբ առաջին և գլխավոր քայլը կատարողները։ Բոլորս լավ գիտակցում ենք, որ շատ գործ ունենք անելու, բայց ունենք նաև ամուր կամք, մեծ լավատեսություն և տարիների մնայուն փորձ մեր սկսած գործը հաջողությամբ պսակելու համար։ Անշուշտ խորհրդարանի առաջնային գործառույթն օրենքներ ստեղծելն է։ Օրենքներ, որոնք ոչ միայն պետք է լինեն իրավական, այլև ընկալելի և գործուն։ Առանց նման օրենքների սահմանադրական բարեփոխումները չեն կարող ամբողջությամբ իրականացվել։ Երբեմն ասում են, թե ավելի լավ է ունենալ թերի օրենք, քան ընդհանրապես օրենք չունենալ։ Դա մինիմալիստական մոտեցում է, այն ինձ համար անընդունելի է։ Երկրի համար իրավական և քաղաքական վերափոխումների լրջագույն այս փուլում մենք չենք կարող մեզ թույլ տալ նման շռայլություն։ Չէ՞ որ թերի կամ վատ օրենքը ոչ միայն կիրառելի չէ, այլև վնասաբեր է։ Հանրության սպասելիքներն արդարացնող օրինաստեղծ գործնեայություն իրականացնելը ձեր առաքելությունն է։ Դուք, որպես այս գործընթացի հիմնական դերակատարներ, պատասխանատու եք դրա համար։ Սակայն խորհրդարանի անելիքը օրինաստեղծ գործնեայությամբ չի սահմանափակվում։ Հայաստանի Հանրապետության փոփոխված սահմանադրությամբ նախատեսված անցումը կառավարման խորհրդարանական համակարգի ենթադրում է խորհրդարանի դերի էական բարձրացում նաև արտաքին քաղաքականության հարցերում։ Այս տեսանկյունից առաջնային կարևորություն է ձեռք բերում խորհրդարանական դիվանագիտության արդյունավետության բարձրացման ուղղված սկզբունքների ներդրումը, ինչպես նաև կոնկրետ քայլերի ու գործողությունների իրականացումը։ Միջազգային խորհրդարանական կազմակերպություններում Հայաստանի քայլերի ակտիվացման, նախաձեռնողականության դրսևորման անհրաժեշտությունն այսօր ակնհայտ է։ Միջազգային խորհրդարանական կազմակերպությունները լավագույն ու թերևս ամենալավ հարթակներից են միջազգային հանրության այս կամ այն թեզը մատուցելու և հայկական դիրքորոշումը ներկայացնելու համար։ Այդ հարթակներում անհրաժեշտ է ակտիվ քաղաքականություն իրականացնել, որպեսզի նվազեցնենք Ադրբեջանի կողմից մշտապես նախաձեռնվող հակահայկական բանաձևերի ու նախագծերի թիվը։